Надо прямо сказать, церемониться не будут. Մեր մասնաբաժինը գլոբալ տնտեսության մեջ նվազում է, ահազանգում է Ռուսաստանի ֆինանսների նախկին նախարար, իրեն նախագահ Պուտինի ընկերն անվանող Ալեքսեյ Կուդրինը։ Իրոք 2017-ին Ռուսաստանի տնտեսական աճը հենց ռուսական Ռոսստատ գործակալության համաձայն ընդամենը 1.5% է կազմել, ավելի քիչ, քան ակնկալում էր Ռուսաստանի Դաշնության կառավարությունը։ Բացառությամբ տնտեսական ճգնաժամերի տարիները կարելի է ասել, որ Ռուսաստանը վերջին 2 տասնամյակների ընթացքում գրանցել է նվազագույն տնտեսական աճ, մինչդեռ համաշխարհային տնտեսությունն աճում է ավելի քան 2 անգամ ավելի արագ։ Պատճառը տնտեսական անկումն է, որը պայմանավորված է տնտեսական վատ կառավարմամբ և արևմուտքի կողմից Ռուսաստանի միջամտության և Ղրիմի բռնակցման հետևանքով ընդունված տնտեսական պատժամիջոցներով։ Գլոբալ տնտեսության մեջ Ռուսաստանի բաժնի մասն իրոք նվազում է։ Միջազգային արժութային հիմնադրամի հաշվարկներով, որի հիմքում երկրի հնայի դոլարային փոխարժեքն է, Ռուսաստանը չի մտնում նույնիսկ աշխարհի խոշորագույն տնտեսությունների տասնյակի մեջ, զիջելով Հարավային Կորեային, այն առաջ է անցել Ավստրալիայից և Իսպանիայից։ Մոսկվայում, սակայն, նախընտրում են տնտեսական հաշվարկները ներկայացնել գնողունակության համարժեքության հիման վրա, որը հաշվի է առնում հնայի չափը ոչ թե դոլարով, այլ յուրաքանչյուր երկրի տարադրամի գնողունակության համարժեքությամբ։ Այդ հաշվարկով նույնպես Ռուսաստանի Դաշնությունը դուրս է մնում առավել խոշոր տնտեսությունների հնգյակից։ Այսպիսով, համաշխարհային տնտեսության մեջ Ռուսաստանի մասնաբաժինը կազմում է 1.8% դոլարային հաշվարկներով կամ 3.1% գնողունակության համարժեքության հաշվարկով։ Առաջատարներն են Միացյալ Նահանգները, Չինաստանը, Ճապոնիան, Գերմանիան ու Հնդկաստանը։ Վերլուծաբանների կանխատեսմամբ 2018-ին հաշվի առնելով ներկա զարգացումները Ռուսաստանի մասնաբաժինը համաշխարհային տնտեսության մեջ չի ավելանալու։ Արման Թարջիմանյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։